Թուրքական հրոսակախմբերը կանոնավոր բանակի աջակցությամբ շարունակում են պատերազմը Սիրիայի քրդերի դեմ, ի հայտ են գալիս նոր հետաքրքիր բացահայտումներ։ Թուրքական բանակի կողքին քրդերի դեմ կռվող ահաբեկիչների մեջ է հայտնի Չեչեն մարդասպան Մուսլիմ Ալ-Շիշանին։ Նա կռվում է թուրքական բանակի շարքում, լինելով ամերիկյան պետքարտուղարության ահաբեկիչների ցուցակում։ Ահաբեկիչներ չեն, թուրքական կանոնավոր բանակի զինվորների ուրախությունն են։ Առաջ են շարժվում ռմբակոծելով խաղաղ գյուղերը։ Թուրքերի հարձակումը հանցանք է խաղաղ բնակիչների նկատմամբ։ Սա մեծ օգնություն է իսլամական պետության ահաբեկիչներին։ Լսող չկա, Թուրքիան պնդում է, որ շարունակելու է կոտորել քրդերին, որոնց համարում է ահաբեկիչ, բայց զոհվում են խաղաղ բնակիչներ, Աֆրինում տասնյակ հուղարկավորություններ են տեղի ունեցել, քրդական բնակավայրերում զենք են վերցրել արդեն բոլորը։ Թուրքական հրոսակախմբերը նույնպես մեծ կորուստներ են կրում, Թուրքիան որևէ կերպ չի էլ հաշվում իր կողմից կռվող զոհերի թիվը, նշում է միայն թուրքական բանակի զոհված զինվորների մասին։ Համացանցը ողողված է թուրք ահաբեկիչների ոգևորված լուսանկարներով։ Գորշ գայլերն են գերմանական տանկերի ֆոնին, պաշտոնապես Թուրքիայի բանակը տանում է հակաահաբեկչական աշխատանք, իրականում Աֆրինում ընթանում է ահաբեկչական խրախճանք։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։